Ողջույն, քանի որ ակտիվ հետևում եմ TikTok-ին, հետևում եմ TikTok-յան բլոգերներին, մասնավորապես իհարկե ռուս բլոգերներին, այս վերջերս TikTok-ում տեսնում եմ ինչպես են աղջիկները փորձում տյուլպանները եւ ասում որ քաղցր է։ Երեխա ժամանակ իհարկե ծաղիկ փորձել եմ, բայց հենց մանուշակագույն ծաղիկներ էին, մեջից սոկը իրա խմում էինք, քաղցր էին, տյուլպան փորձած չկամ։ Գուշակեք հիմա իմ մոտ ինչ կա։ Տյուլպան։ Եվ ով ա ուզում փորձել տյուլպանը ինչ համ ունի, իհարկե ես։ Դե բնականաբար, ինչքան աննորմալ բան կա, ես պետքա փորձեմ, ինչ կարամ անեմ էդը։ Իհարկե չեմ պատրաստվում ցողով, ամեն ինչով փորձեմ, միջուկով եւ այլն, բայց հələ հետաքրքիր է։ Մարդ եմ հիմա, ինձ էլ է հետաքրքիր։ Քաղցր չի, պրինցիպի կարանք ուտենք, ավելի շատ նման է սոխի։ Ոնց որ կանաչ սոխ ուտենք, մի քիչ ավելի սուր հոտը թույլ։ Ինչ եմ ուզում ասեմ, զոհ մի գնացեք TikTok-յան թրենդերին, իմաստ չունի ծաղիկ ուտենք։ Էս սրանք սենց ավելի սիրուն են։ Պարտադիր չէ էլի ուտենք ծաղիկները, ուտելու բան շատ կա։ Պակա տես։